հռչակը։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ մեր եթերում ռազմաշխարհ հեռուստայիջի հերթական թողարկումն է։ Թողարկում, որը նվիրված է Արցախյան ազատամարտում 1993 թվականի հուլիսի 21-ին սկսված ռազմական գործողությանը, այն է Աղդամում տեղակայված կրակակետերի լրացմանը։ 1988 թվականի փետրվարի 22-ին ազերի ծայրահեղականների շուրջ 15,000-անոց խառնախումբը Աղդամից շարժվեց դեպի Ասկերան։ Ներխուժեց շրջենտրոնի նավթամթերքի ձեռնարկություն, գարեջրի գործարան, գազի գրասենյակ, կոմունալ ծառայության կոմբինատ, ջարդեց սարքավորումները, տրանսպորտի միջոցները, տեխնիկան և գույքը, հրդեհեց ալրաղացը և ներքին գործերի պետավտոտեսության կետը։ Ասպատակության արդյունքում կրակի մատնվեցին նաև մերձական հայկական բնակավայրերին պատկանող խաղողայգիների ցանկապատերն ու մշակաբույսերի պլանտացիաները։ Սկիզբ առած ընթարման հետևանքով չպարզված հանգամանքներում սպանվեցին երկու աղդամցի, տարբեր աստիճանի վնասվածքներ ստացան 25 հայ բնակիչներ։ Այսպես Աղդամի հերթական անգամ ժանիք ցույց տվեց։ Իսկ ազատության համար ոտքիլաց հայի համոզվեց, որ այն, ինչ այդ օրը կատարվեց, ամենևին էլ խորհրդային ժողովուրդների անխաղթ բարեկամության սկզբունքներից չի բխում, և որ ինքնորոշման հասնելու համար ուժի ճանապարհն այլ ընտրանք չունի, հատկապես որ Աղդամում դրան սկսել են նախապատրաստվել բավականին վաղուց։ Չնայած Ադրբեջանի ազգային ճակատը պաշտոնապես ձևավորվել է 1990-ի հունվարին, բայց մեզ մոտ Աղդամում այդ տղաներն արդեն զենքով վխտում էին 89-ի աշնանից։ Իր հուշերում գրում է Աղդամում տեղակայված նախկին խորհրդային բանակի առանձին ինժեներասակրավորային գումարտակի պահեստի սպա Յուրի Գիրչենկոն։ 1990 թվականի հունվարից տեղի հայերի հանդեպ սկսվեց իսկական ջարդ։ Մի գիշերվա ընթացքում Ադրբեջանի ժողովրդի մարտիկները կոտորեցին քաղաքի բոլոր հայերին։ Հաջորդ օրը ես իմ աչքերով եմ տեսել տասնյակ դիակներ, որոնց ներքին գործերի զինվորները դուրս են հանել քաղաքից։ Էլչիբիական զինված բանդանների վերածկողության տակ հայտնված Աղդամ քաղաքը դարձել էր Ադրբեջանի թիմ 1 հակահեկական տրամադրությունների կրողն իրականացնողը։ Ժամանակի ընթացքում հենց այստեղ կենտրոնացվեց ցային հարավացային ուժը, որով Բաքվի իշխանավորները նախապատրաստվում էին իրականացնել Արցախի զավթումն ու հայաթափումը։ Եվ դրա առաջին փորձ եղավ 1992 թվականի հունվարի 1-ին։ Այդ օրը ադրբեջանական ելուզակները Աղդամում տեղակայված նախկին խորհրդային բանակի ստորաբաժանումների գործուն օժանդակությամբ հարձակողական մարտեր ծավալեցին Ասկերանի շրջանի Խարամորդ գյուղի ուղղությամբ։ Հրետանային հուժկու նախապատրաստությանը հաջորդեց T-72 5 հրասայլերի և զրահատանկային այլ միջոցների առաջխաղացումը, որոնց հետևում էին 1000-ից ավելի ասկերներ։ Երկօրյա թեժ մարտերի արդյունքում հակառակորդը տալով կենթանի ուժի և տեխնիկայի զգալի կորուստ հետ շպրտվեց Երման դիրքից։ Հարձակման անհաջող փորձը հակառակորդին ստիպեց նոր ուժերով ու միջոցներով համալրել Աղդամում տեղակայված իր բանդաների ռազմական զինանոցը։ Այդ գործընթացն իրականացնելու համար Ադրբեջանի պաշտոնական ու ոչ պաշտոնական պարագլուխները շրջանցելով նախկին խորհրդային և միջազգային օրենքների բոլոր պահանջները, իրենց սեփականությունը հայտարարեցին 4 բանակի ոչ սպառազինություն ու տեխնիկա։ 1992 թվականի փետրվարի 23-ին, երբ Շուշիից և Հալակից թշնամական հենակետերից հերթական անգամ հրետակոտության էին ենթարկվում Ստեփանակերտն ու շրջակա հայկական բնակավայրերը, Ադրբեջանի ազգայնականները առանց որևէ լուրջ դիմադրության հանդիպելու վերցրին Աղդամում տեղակայված նախկին խորհրդային բանակի օկրուգային զինապահեստը, որտեղ կենտրոնացված էր 728 վագոն հրետանային և 245 վագոն հրթիռային արկեր, 131 վագոն հրաձգային զենքի ռազմամթերք։ Ըստ զինվորական փորձագետների հաշվարկների, այդ քանակության զինամթերքը կհերիքեր մի քանի տարվա ինտենսիվ մարտական գործողություններ վարելու համար։ Ասվածին հավելենք նաև, որ նույն ժամանակահատվածում ադրբեջանական գրոհայինների վերածկողության տակ ընկավ Աղդամում տեղակայված առանձին ինժեներ-սակրավորային գումարտակի երկարաժամկետ պահպանության տակ գտնող տեխնիկական ներուժը, որը նախատեսված էր պատերազմի դեպքում կոմպլեկտավորել 3 գունդ և 4 առանձին գումարտակ։ Եվ այս հզորության ռազմական արսենալին տիրելուց հետո Աղդամը վերածվեց ոչ միայն ադրբեջանական բանակին զինամթերքով ապահովող կենտրոնակայան, այլև Արցախի խաղաղ բնակավայրերը ամենօրյա հրթիռահրետակոծության ընդգրկող գլխավոր ռազմահենակետ։ Միայն 1992 թվականի առաջին կիսամյակի մարտաշրջանում Աղդամի կրակակետերից տարբեր տեսակի հրթիռահրետանային միջոցներով Ստեփանակերտն ու Արցախի խաղաղ բնակավայրերը հրետակոծվեցին ավելի քան 20,000 անգամ։ Հակառակորդի թիրախային հարվածներից սպանվեցին ու վիրավորվեցին հարյուրավոր անմեղ մարդիկ, կանայք, ծերեր ու մանուկներ, ավերվեցին բնակելի շենքեր, տներ ու հիմնարկ ձեռնարկությունների մասնաշենքեր։ Ընդհանուր առմամբ միայն Աղդամից իրականացված հրթիռահրետակոծության հետևանքով
Հիմքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կրեց աստղաբաշխական քվերի հասնող նյութական կորուստ։ Հերար հրետակոսյանը զուգընթաց աղդանուն տեղակայված տրաբաժանումները մեկ անգամ չէ, որ հանդգնեցին ցամաքային գործողություններ ծավալել Ասկերան Ստեփանակերտ հարավածային ուղությամբ։ Նման փորձեր կատարվեցին և Խոջալուի օպերացիայի նախաշեմին և Շուշիի ռազմագործությունից անմիջապես հետո։ Սակայն երկու դեպքում էլ հանդիպելով Ղարաբաղյան ուժերի կուրբ պաշտպանությանը, հակառակորդը հետ շպրտվեց իր ելման դիրքեր։ Դեպքերի զարգացումն այլ ընթացք ունեցավ 1992 թվականի ամառվա սկզբին։ 1992 թվականի հունիսի 12-ին ժամը 16:17-ը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտու ողջ երկարությամբ հակառակորդն անցավ լայնածավալ հարձակման։ Ադրբեջանական բանակի աղդամյան խմբավորումը հարվածային ուղություններ ընտրեց Նախիջևանիկ, Ասկերան և Խնապատ բնակավայրերը։ Գրոհի հանկարծակիությունն ու բազմաքանակ զինուժի առկայությունը ազերիներին հնարավորություն տվեց ճեղքել Ղարաբաղյան ուժերի աջթևի պաշտպանությունը և մեկ օր անց գրավել Սառնաղբյուր, Արանզամի, Վանաձոր, Նախիջևանիկ և Դահրազ գյուղերը։ Ասկերանի և Խնապատի ուղություններում հակառակորդի առաջխաղացման բոլոր փորձերն ավարտվեցին ջարջախիչ պարտությամբ։ Ասկերանի ճակատում տեղի ունեցած մարտերի ընթացքում հակառակորդը տվեց 100-ից ավելի զոհ և 8 խփված զրահամեքենա։ Հանրագումարի բերելով արևելյան ճակատում տեղ ունեցած մարտական գործողությունների արդյունքները վստահորեն կարելի արձանագրել, որ ադրբեջանական բանակի աղդամյան խմբավորումը ոչ միայն չկարողացավ կատարել իր առջև դրված գլխավոր մարտական խնդիրը, այն է, ճեղքել Ասկերանի պաշտպանությունը և մտնել Ստեփանակերտ, այլ է ստիպված էր մեծ կորուստների գնով հենց ինքն անցնել պաշտպանության։ Իսկ ինչ վերաբերում է Նախիջևանիկի ուղությամբ կորցված գյուղերին, ապա դրանից ընդամենը 3 ամիս անց վերոնշյալ հայկական բնակավայրերն արդեն Ղարաբաղյան ուժերի վերահսկողության տակ էին։ Սակայն այս ամենով հանդերձ աղդամի ռազմականը տակավին շարունակում էր մնալ արևելյան ռազմաճակատի գլխավոր սպառնալիքը։ 1993 թվականի սկզբերին աղդամում տեղակայված զորախմբերը ստացան ուժերի և միջոցների նոր համալրում։ Մինչև ամառվա կեսերը արևելյան ճակատի հալվածային ուղություններում ադրբեջանական բանակի հրամանատարությունը կենտրոնացրեց Գյանջայի գնդի ստորաբաժանումները, 836-րդ մոտոհրաձգային գումարտակը, աղդամի ինքնապաշտպանական գումարտակը, առաջին բանակային կորպուսը, ուժեղացված հրետանային միջոցներով ու զրահատանկային ուժերով։ Կասպիական նավատորմից հանվեց ու այստեղ տեղափոխվեց ծովային հեռահար տնդանոթների ողջ խմբականակը։ Զորքերի ու զորատեսակների վերաբախշմանը զուգընթաց հակառակորդի հեռահար և ռեակտիվ հրետանային միջոցներն ու օդուժը ամեն օր շարունակում էին ռմբակոծել Արցախի տարածքը։ Աղդամը կրկին ակտիվանում էր։ Հաշվի առնելով արևելյան ճակատում հակառակորդի դրսևորած ակտիվության հանգամանքը, ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը որոշեց մշակել ու կյանքի կոչել աղդամի թշնամական ռազմականի վերացման օպերացիան։ Այդ ուղությամբ նախապատրաստական աշխատանքները սկսվեցին հուլիսի սկզբին։ Իր տրամադրության տակ ունենալով հակառակորդի ուժերի մասին հիմնարար տեղեկություններ, ինքնապաշտպանության ուժերի շտաբը մշակեց ռազմագործողության պլան, որը հաստատվեց ինքնապաշտպանության կոմիտեի նախագահի 1993 թվականի հուլիսի 18-ի TIV-05 գաղտնի մարտական հրամանով։ Ելնելով ադրբեջանական բանակի աղդամյան խմբավորման կողմից ստեղծված ինքնապաշտպանական համակարգի առանձնահատկություններից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության ուժերի շտաբը որոշեց հարձակումն իրականացնել հիմնական ճանապարհային և զորքերի համար առավել անցանելի ուղություններով, գլխավոր հալվածը հասնելով Ասկերան աղդամ ավտոմայրուղու երկայնքով։ Ինքնապաշտպանության ուժերի հրամանատարության որոշմամբ աղդամի ռազմակայանի վերացման օպերացիային ներգրավեցին Մարտունու հրամանատար Մովսես Հակոբյան, կենտրոնական հրամանատար Սամվել Կարապետյան, Ասկերանի հրամանատար Վիտալի Բալասանյան, պաշտպանական շրջաններն ու 71-րդ առանձին մոտոհրաձգային գումարտակը, հրամանատար Կարեն Բաբայան։ Նախապատրաստական աշխատանքներն ավարտելուց հետո Ղարաբաղյան ուժերն անցան աղդամի ռազմակայանի ոչնչացման օպերացիայի եզրափակիչ ու թերևս ամենագլխավոր փուլի իրականացմանը։ 1993 թվականի հուլիսի 21-ին ինքնապաշտպանական ուժերի ստորաբաժանումները Հարավային, Հարավարեմտյան, Արեմտյան և Հյուսիսարեմտյան ուղություններով անցնելով հարձակման կոտրեցին աղդամի մերձակա առաջնագիծը պաշտպանող ադրբեջանական զորքերի դիմադրությունը և ընդհուպ մոտեցան ռազմակայանի մատույցներին։ Հակահայկական տրամադրությունների կռման երբեմնի գլխավոր դարբնոցը հայտնվել էր կործանման եզրին։ Երկօրյա մարտերից հետո ադրբեջանական բանակի բարոյալեկված ստորաբաժանումները թողեցին աղդամը։ Միակ ազատ ճանապարհը դեպի արևելք լեփլեցուն էր դասալիկ ասկերներով։ 1993 թվականի հուլիսի 23-ին Ղարաբաղյան զորքերը վերահսկողության տակ առնելով ռազմակայանը դիրքավորվեցին աղդամից դեպի արևելք ընկած բնակեցերում։
Ахдами Анкума Арсахаюсян Хамар Размакхакан Анватангайн Евер Шапет Бараха Кабанакан Каривор Нашнакусян Хошур Хахтанакер. Искин Чирайн Бакпун Настат Ишханавор Нариван Танрабет Адрбиджинакан Жагурти Хамар. Гет Ворпес Партосюн Тепатриадни Иракан Хитиван Кнаретес Нелюхер Такан Нараволюсюн. Ахдами Анкуман Арцункум Адрбиджани Рекамарусюна Хайтнвец Анела Нелевичакум. Бакун Харкадрвац Эрхандес Гар Размачакатум Ерория Храта Тархастателу Масин Арачаркуцам. Համաձայնագիրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կողմից ստորագրեց Ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը, ադրբեջանական կողմից Ադրբեջանի պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սաֆար Աբիևը։ Թվում էր, թե այդ օրերին Բաքվում կատարված հեղաշրջման արդյունքում իշխանությունը զավթաց Հեյդար Ալիևը, որը վերոնշյալ բանակցության անմիջական նախաձեռնողն էր, գոնե իր համար արդեն պարզել էր, որ Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման ուժային ճանապարհը ոչ միայն զուրկ է որևէ դրական հեռանկարից, այլև հղի է Ադրբեջանի համար անկանխատեսելի հետևանքներով. Ավաղ դա միայն թվում էր։ 1993 թվականի օգոստոսի 9-ին ադրբեջանական բանակը ռազմաճակատի ամբողջ երկայնքով կրկին անցավ լայնածավալ հարձակման։ Խախտելով հուլիսի վերջին կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածությունը, նախահարձակ հակառակորդը ուժերի նոր համալրվածությամբ ձգտում էր վերագրավել նախորդային կորցրած տարածքները և ամրապնդվել առավել բարենպաստ դիրքերում, այնինչ Ղարաբաղյան ուժերը պատրաստ էին նաև դեպքերի զարգացման նման ընթացքի։ Արդյունքում հակառակորդը ոչ միայն չկարողացավ ճեղքել հայկական զորքերի պաշտպանությունը, այլև ընդամենը երկու ամսվա ընթացքում կորցրեց Ֆիզուլլու, Ջեբրայիլի, Ղուբաթլվի և Զանգելանի շրջաններն ու Հորադիզ կայարանը։ Այո, սա էր Աղդամի ռազմագործողությանը հաջորդած կորուստների շարքը, որն Ադրբեջանը գրեց բացառապես իր անփոխարինելի առաջնորդ Հեյդար Ալիևի անհրատես քաղաքականության արդյունքում։ Իսկ հակառակ դրան, երբ որդի Ալիևը այսօր ճգնում է նույն այդ պարտությունների ողջ մեղքը բարձել նախա Ալիևյան շրջանի գերագույն պաշտոնատարների ու նրանց շրջապատի վրա, ոչ այլ ինչ է, քան հորից ստացած իշխանական ժառանգությունը անսասան պահելու ժամանակավոր ճիգ։